քես կխափեն է լիուելի։ Իսկ դու էլ ավելի ամուր կկարչես քո հավատից, որ չատես մարդկանց, որ կրկին հավատաս, քանզի հավատի պակասն էլ թթվածնի պակասի պես խեղդող է։ Ոմանք քես կժպտան ու շողոմքոր լեզու կթափեն, քանի դեռ ստանալիք ունեն քեզանից։ Ստացան, ոտքը չքաշած կմոռանան քո մասին, մինչև էլի պետք գաս, դու շատ լավ գիտես նմաններին, բայց չիմանալու ես տալիս, քանզի նրանք այնքան ցած են քո աչքում, որ նույնիսկ հարկ չես համարում քննարկել նրա պահվածքը։ Քեզ կատեն նրանք, ում ոչ մի վատ բան չես արել, ում միշտ լավ ես վերաբերվել, կատեն միայն նրա համար, որ միշտ ժպիտդ են տեսնում, իսկ արցունքներդ երբեք։ Քեզ կմոռանան նրանք, ում նվիրվել ես ողջ հոգով կիսել քո վերջին ունեցած անգամ։ Գուցե էլի հիշեին, բայց ախր կիսելու բան էլ չունես։ Քեզ կբամբասեն նրանք, ովքեր թաղված են մեղքի մեջ, ովքեր դատարկ են ու ներքուստ իրենց դատարկության համար քեզ են մեղավոր հանում, ում քո հաջողություններն ուղղակի սպանում են, ովքեր շատ կուզենային հենց քո տեղում լինել։ Այո, կլինեն նման երևույթներ ու նմանատիպ մարդիկ քո կյանքում։ Ինչ արած, դա է կյանքը, դու շատ մի նեղվիր ու ոչ էլ զայրացիր, շարունակիր ժպտալ, և քո ժպիտը կսպանի չարակամներիդ հոգեպես։ Քեզ սիրողներին լույսի շող կտա, իսկ քեզ ապրելու և մաքարելու ուշ։